հավարե բոլորին, Լուսինը անցնում է եկվորյակ նշան։ Մայիսի 15-ի գիշերը, այսինքն 14-ի գիշեր լույս 15, առավոտյան ժամը 04:16 րոպեից մինչև մարտի 17-ը ժամը 09:41 րոպե։ Եկվորյակները դա Մերկուրիի մոլորակն է ղեկավարում։ Այս օրերին ավելի շատ կլինի խոսակցություններ, տեղեկատվություն, հաղորդակցություն, շատ մտքեր եւ խոսքեր։ Մտավորականների եւ լրագրողների օրեր են։ Լուսինը եկվորյակում լավագույն ժամանակն է շփվելու, կարծիք հայտնելու համար։ Կլինեն ավելի շատ քննարկումներ, հեռախոսազանգեր, շտապողականություն, ճամփորդություններ եւ քննարկումներ։ Նման օրերին դուք չեք կարող հանգիստ նստել։ Լավ օրեր են նրանց համար, ովքեր ունեն արագ լեզու եւ միտք։ Զգուշացեք դրամապանակից, այս օրերը բարենպաստ են նաեւ գողերի համար։ Աշխատանք եւ կարիերա։ Այս շրջանը հաջող է նրանց համար, ում աշխատանքը կապված է տեղեկատվության, միջնորդության եւ գիտության հետ։ Ռադիոյի, հեռուստատեսության, կրթության, կապի, երկաթուղու եւ տրանսպորտի աշխատակիցները կհասնեն ավելին, քան երբևէ։ Ակտիվանում են առևտուրը, նաև տարբեր բորսաները։ Այս շրջանը բարենպաստ է փաստաթղթերով զբաղվելու, նամակներ կամ վեպեր գրելու, լրատվամիջոցներում հայտնվելու համար։ Հիանալի ժամանակ է նաև մանկավարժների համար։ Ֆինանս. Դուք կարող եք վաստակել որևէ միջնորդությամբ, առևտուր անելով, վաճառելով ձեր գիտելիքները, նաև տեղեկատվությունը։ Գումարը, որը հեշտությամբ կստանաք, շատ արագ կծախսեք։ Շատ լավ ժամանակ է գրելու, պայմանագրեր քննարկելու, բայց դրանք վերջնականապես չստորագրելու համար։ Կարող եք գնել գրքեր, գրենական պիտույքներ, կապի սարքավորումներ, համակարգիչներ, ձայնային կամ տեսանկարահանող սարքավորումներ եւ նաեւ ավտոմեքենա։ Սիրային հարաբերություններ։ Նման օրը սիրային հարաբերությունն ավելի հեշտ է սկսել, ոչ թե կրկոտ հայացքով գայթակղելով, այլ սրամիտ խոսքով կամ տպավորիչ խոստումով։ Այնուամենայնիվ, այս պահին սկսված հարաբերությունները սովորաբար լինում են առանց պարտականությունների, մաքուր, բայց ժամանակավոր։ Խոստումները սովորաբար լինում են դատարկ։ Դուք կարող եք գործընկեր կամ զուգընկեր գտնել ինտերնետից, ծանոթությունների կայքից։ Ավելի հավանական են, որ այս օրերին շատ տարբեր մարդիկ գրեն ծանոթանալու համար։ Եթե ցանկանում եք սիրո խոստովանություն անել, ապա ճիշտ ժամանակն է այս օրերին դա անելու համար, քանի որ ճիշտ բառեր կգտնեք ասելու համար։ Ինչպես են երեխաներն իրենց պահում այս օրերին։ Երեխաները խոսում են, վիճում, հեշտությամբ են ենթարկվում ուրիշների ազդեցությանը, չափազանց շատ հարցեր են տալիս եւ չեն կարողանում նստել մեկ տեղում։ Նրանց ասել, որ լռեն, կնշանակի պայքարել հենց Մերկուրիի հետ։ Պատասխանեք նրանց հարցերին, օգնեք նրանց լրացնել գիտելիքները շրջապատող աշխարհի մասին։ Այս օրերին միտքն ընկալունակ է ընկալելու։ Սովորեցրեք նրանց օտար լեզուներ, առաջարկեք հետաքրքիր առաջադրանքներ ինտելեկտը զարգացնելու համար։ Հիանալի է խաչբառեր, հանելուկներ, հնարքներ, վիկտորինաներ լուծելու համար։ Խնդրեք ստեղծել եւ պատմել որովիցե հեքիաթ, բանաստեղծություն։ Փորձեք դա անել ինքներդ։ Առաջարկեք ստեղծել վեբ կամ արկածային ֆիլմ։ Քաջալերեք եւ գովաբանեք նրանց։ Մեծահասակները նույնպես դրա կարիքը կունենան։ Երեխան պետք է զգա խոսքի ուժն ու գեղեցկությունը, թե ինչպես խորամանկը կարող է հաղթել ուժեղին։ Առողջություն եւ գեղեցկություն։ Ավելի շատ շարժվեք դրսում, հեծանվավազք, թենիս, բադմինտոն, վազք, աերոբիկա եւ բասկետբոլով կարող եք զբաղվել։ Այս շրջանը կատարյալ է արոմաթերապիայի, ռուսական բաղնիքի եւ սաունա այցելությունների համար։ Բոլոր նշանների կանայք, որոնց աշխատանքը կապված է ոտքերի վրա երկար կանգնելու հետ եւ հատկապես կույսն ու ձկները, կարող են օգտվել ոտքերի տակ լոգանքներից, ազդրի հատվածում լոգանքներից։ Ջրհոսներին խորհուրդ է տրվում սահմանափակել ծանրաբեռնվածությունը, ցանկալի չէ քայլել եւ լողալ։ Փորձեք հնարավորին ձեռքերին եւ ոտքերին ուշադիր լինել։ Չծանրաբեռնել ոտքերը, շատ մի կանգնեք կամ քայլեք։ Եվ իհարկե հագնվեք տակ, եթե դեռ ցուրտ է։ Անհրաժեշտ է նաեւ խուսափել ձեռքերի ծանրաբեռնվածության հետ կապված աշխատանքից, օրինակ՝ գրամեքենայով կամ համակարգչով շատ չեք կարող գրել։
Խորհուրդ չի տրվում ձեռքով մեծ տեքստեր գրել, ինչպես նաև նկարել։ Աշխատեք այնպես կազմակերպել ձեր աշխատանքային ժամանակը, որ երկվորյակների օրերին աշխատանքը այլ բնույթ ունենա։ Սանրվածք և խնամք։ Այս ընթացքում խորհուրդ չի տրվում մատնահարդարում, պետք է գյուրանել, եղունգների երկարացում, նարաշիվանյա, հոնքեր ձևավորել, թարթիչների ծայրերը ոլորել, մազերը կտրել և ներկել։ Լուսնի դիրքը բանապաստ է մի շարք մարմնամարզության համար, դեմքի և ձեռքերի մկանների համար։ Անհրաժեշտության դեպքում հնարավոր է շտկել կզակի ձևը։ Կոսմետիկ պատրաստուկներից նախընտրելի են թեթև, արագ ներծնցվող, խոնավեցնող և սնուցող քսուկները, բուսական էքստրակտներով և հացահատիկի ծիլերից բիոակտիվ հավելումներով։ Կոսմետոլոգիա։ Այս ընթացքում գել և այլ արհեստական եղունգներ տեղադրել չի թույլատրվում։ Լուսնի այս դիրքը բանապաստ է կարճատև ծոն պահելու, մաքրող պրոցեդուրաների, դեմքի մկանների տարբեր մարմնամարզության համար։ Հատկապես արդյունավետ են մաշկի երիտասարդացման ուղղված բոլոր պրոցեդուրաները։ Կոսմետիկ միջոցներից նախընտրելի են թեթև, արագ ներծծվող, խոնավեցնող միջոցները։ Նաև ուշադրություն դարձրեք ձեր ուսերին, նախաբազուկներին, ձեռքերին, շնչառական ուղիներին, բրոնխներին, թոքերին, նյարդային համակարգին և վերջույթներին, նաև մազանոթներին։ Եվ իհարկե այս օրգաններում վիրահատություններ չի թույլատրվում։ Եվ իհարկե, շատ հավանական է, որ շատ մարդկանց մոտ ուժ առաջանա, որպեսզի սկսեն նոր բիզնես։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օրեր եմ մաղթում։